Հաստան ալ որ հայկական կողմը մի շտ ներն է որպես ուժերի բալանսը ոչ Հայաստանի օկտին է հիմա ու բարձր որ ինչ որ հատկապես մի քանի քրիտիկական ոլորտներ կա սպառողության հետ կապված որ ցանկալի է որ հնարավորինս արագ վերականգնվի այս քիչ ցանկալի առաջին դա որ վերականգնվի հնարավորինս ուրեմն կար հնդի դա է որ այսքան բարձր որ հայկական կողմը ինչ որ ձեր բաներ գալի ուժություններ որոնք հնարավորություն կտան այդ բալանսը ինչ որ ձեր գոնե եթե ոչ վերականգնել ապա գոնե թունացնել այդ բարհավասարությունը էլի որը հիմիկա Ու ասեր ուտին այդ գործարքը ես է իրականության համապատասխանում է, այդ ինձ կարծում որ համանականությունը մետ լալ է, որ համապատասխանում է, հենց վրան է, այլ ուղված։ Ու ինքը որոշակի տրամաբանության մեջ է, որտեղ մենք տեսնում ենք, որ համ երկրների քաղաքական հարաբերությունները բավականի ակտիվ զարգանում, դեր չշուշանում, այսինքն Հայաստանի Հայաստանի։ Ու նաև մենք գիտենք, որ եթե չեմ խոսում մի տարի առաջ եղել է արդեն տեղեկատվություն, որ սպառազինության գնում է Հայաստանից, ասենք ինքը շարունակությունն է, այլ որոշակի տենդենսի, որը միջև այդ արդեն զարգանում է սկսած։ Ինչ վերաբերում է հարաբերությունների ստեղծածում այսինքն սա ինքը հետաքրքիր է ինչի՞ է Հայաստանից է գնում այդ։ Ու ստեղ հասկացում եմ մի քանի պատճառ կա, որտեղ նախ հասկանալի է որ այս ուկրաինական կոնֆլիկտի պայմաններին ըստ երևույթին դժվարացել է գնումները Ռուսաստանից։ Բավականի բարդ վիճակը էլի այդ առումով արևելյան Եվրոպայում, որտեղ էլի զբաղված են Ուկրաինայից սպասարկել։ Արևմուտքից գնելը Հայաստանի համար խնդիր է, որտեղ բավականի թանկ է այնտեղ ու ամեն էլի կարա որոշակի քաղաքական խնդիրներ լինի, թե Ռուսաստանի հարաբերությունների մասով, թե Թուրքիան կարա որոշակի լոբիստական քայլեր ներքի որ չթողի էլի այդ գործարքը տեղի ունենա։ Ու արդյունքում այստեղ մնում է տակը Չինաստանն ու Հնդկաստան։ Ու այստեղ արդեն քաղաքական գործունեությունը լավ աշխատում, որտեղ դա ինչ ասեմ, որ Չինաստանը բավականի մոտիկ հարաբերություն ունի Պակիստանի հետ, ու հատկապես ռազմական ոլորտում, որը իր հերթին դաշնակիցը Ադրբեջանի ու Թուրքիայի։ Այդ պայմաններում Հնդկաստանը քաղաքական առումով դա ոչ մի խնդիր չունի, էլի։ Ու ավելին մենք տեսնենք, որ երկրների միջև հարաբերությունները որոշակի հարաբերությունները որոշակի սերտացում կա, եւ կարծեմ հենց այդ գործունեությունները հաշվառվելով, այսինքն Հնդկաստանը զարգացնում է այդ Հայաստանի հետ հարաբերությունները իր հակակշիռ Պակիստանի դաշնակցությանը Ադրբեջանի ու Թուրքիայի հետ։ Նաև էլի այս քաղաքական բաղադրիչը ես կարծում եմ այդ կա, որտեղ ընդհանրապես ռազմական տեխնիկայի ռազմական ռազմատեխնիկական համագործակցության մեջ ինքը քաղաքական նաև այդքան ոչ միայն կոմերցիոն ու նաև ռազմական բանը էլի իր խնդիրները լուծում, այլ նաև քաղաքական ասպեկտները, այսինքն երկրները, որոնք հատ հարաբերությունների մեջ են գտնվում, դժվար էլի իր արտիզենք վաճառեն։ Այստեղ մի քիչ բարդ արծա ինչ առումով որ մենք նախ այդ լրիվ փաթեթի հետ կապված տեղեկատվություն չկա, այսինքն ինչ են էլի արել, այնտեղ կա մենակ այդ վերթերային համակարգը, ավելի ճիշտ ինքը ռեակտիվ համազարգային համակարգը, դե դրա վերաբերյալ բավականի տեղեկատվություն կա, բայց ապրիլներում, այսինքն ինքը խոշոր դրամաչափի համակարգը էլի համարվում, ու բավականի ժամանակ է արդեն արտադրվում, այսինքն իրանք բանակել օգտագործում։ Ընդհանրապես հատկական սպառազինության մասին եթե խոսենք, որ ունեն ինչ կոնկրետ այդ մեկի մասին, այն ընդհանրապես այնտեղ մեր ասենք խնդիր կարող լինի, որ իրանք քանի որ ռազմամարտական համալիրը համատարար նոր է, ինչ որ քայլեր ձեռնարկում են ընդհանուր ռիսկերի վաճառը, այնտեղ կարող լինի որոշակի որակի խնդիրներ, այսինքն բաներ կլինի, որոնք չեն անցել փորձարկում մարտական գործողություններում, բայց միաժամանակ համատարար էժան արա ու նաև իրանք շահագրգռված են, որ հնարավորինս ցուկա դուս գան ու դրա համար նաև ավելի բարենպաստ ու ավելի հարմար պայմաններ կա լի առաջարկել։ Այնականում դա է, ինչ վերաբերում է այն ոլորտները, որտեղ Հայաստանը խնդիրներ ունի, այնքան շատ են իրանք իրականության մեջ, դրա համար ուզանողին ամեն տեղել ինչ-որ գնումներ պետք է անել եւ բոլոր ոլորտների հետ կապված էլի։ Այնտեղ մեկ է տեղեկացում կա, որ հակատանկային համակարգեր են գնել, դե այդ անհասկանալի է կոնկրետ որ տեսակի մասին, այսինքն որ համակարգի մասին էլ հենց խոսքը դնում, բայց ընդհանուր առմամբ բազմաթիվ բացերի մեջ նաեւ էլ կա, այլ այսքան հրետանային համակարգերը ու հակատանկային արտերային համակարգերը, այսինքն դասերություն, եթե իրականության այս անում չհամապատասխանում, փորձ արվում ինչ-որ բացեր փակելը։ Նախ ես արդեն ասի, որ այս երևույթի իրավիճակը մենք հարգը, որ Երևանը առանձնապես անկյան չի ունես, այսինքն եթե իսկապես այնտեղ կապությունը, որը կա, որ Ռուսաստանը հիմնականում իրանց ռազմավարությունաբերական համալիրը բավական լինելով իրանց բանակը սպասարկելու վրա արդեն այդքան էլ վիճակի չի Հայաստանի ինչ-որ արդեն սպասարկելու, այստեղ էլի հարցը էլի ինչքանով այդ տեղեկատվությունը իրականության համապատասխանում է, ու նաև ինչքանով հայկական կողմը այդ թեմայով ջոբանակցներ ու արելա չէ, էլի։ Այսինքն ինքը այս որոշումը Հնդկաստանը ցանել ինչ-որտեղ կարա պարտադր Իհարկե ռուսականը ավելի ինչ որտեղ հուսալի է, ավելի շատ արտական գործողություններում փոխարկված եւ այդ միանշանակ է տենց նույնը ասենք կարա վերաբերվի արևմտյանին, էլի այսինքն այստեղ ես կարծում եմ հիմնական որոշիչ գործոնները, որոնք կանգնած են հատկական ներք գնման հետեւում, դա նախ քաղաքականն է, այսինքն դեկտուն նա Հայաստանի հետ այդ ձևավորող տենց իսկական կարելի է ձևակերպումը դնել Դաշինքել, էլի ասեմ ավելի ամրապնդումը, երկրորդը ֆինանսականն է, որը ծերուցին բավականի բարենպաստ պայմաններ են ելել, ու երրորդը այդ
գործոններ են, որ կարող է ուրիշ արտադրողներ ունենալ կամ զբաղված կամ քաղաքական պատճառներ աղել, ինչի չենի զսել վաճառեն կամ հնարավոր է շուտ չեն ուզի, էլի, ու դրա համար արդյունքում այդ կազմանը առաջի պլանը, էլի դուս եկել։